Այժմ մեր Երևանի ստուդիայում մեր բացառիկ հյուրն է ազգային ժողովի փոխոսնակ Լենա Նազարյանը, բարեզեստիկի Նազարյան, շնորհակալություն հարցազրույցի հնարավորության համար։ Վարչապետը քաղաքական ուժերի, այդ թվում նաև արտախորհրդարանական անդիմությանը հրավիրում է խորհրդակցությունների 2021 թվականին խորհրդարանական ընտրությունները անցկացնելու հարցի շուրջ։ Վարչապետը սակայն չի նշում կոնկրետ ինչ ժամկետների մասին է խոսքը, ասենք 2021 թվականի գարնանը, ամռանը, թե աշնանը, ուղղակի ասվում է 2021 թվականի արտահերթ ընտրություններ անցկացնելու հարցի շուրջ։ Տիկին Նազարյան, ինչ կարող եք ասել, որևէ կոնկրետ ժամկետ կա, գոնե ասենք առաջարկ։ Նախ պետք է ասեմ, ինչու որոշեցինք արտահերթ ընտրությունների մասին քննարկումներ հրավիրել, որովհետև հասկանում ենք, որ կան քաղաքացիներ, որոնք գուցե այլևս չեն ցանկանում, որ մենք լինենք կառավարող ուժ, և միևնույն ժամանակ չեն ցանկանում միանալ այն խմբակին, որ մարդկանց վիրավորում է հրապարակներում, և կարծում ենք, որ պարտավոր ենք նաև մարդկանց ընտրություն կատարելու հնարավորություն տալ։ Այդ իսկ պատճառով մենք սկսում ենք քննարկումներ քաղաքական ուժերի, խորհրդարանական և արտախորհրդարանական 2021 թվականին ընտրություններ կազմակերպելու վերաբերյալ։ Այո, վարչապետը չնշեց 2021 թվականին կոնկրետ որ ամսվա մասին կլինի, կոնկրետ որ ամսին կլինի ընտրությունները, բայց ես կարծում եմ, հենց այդ քննարկումների ժամանակ քաղաքական ուժերը պետք է գան համաձայնության, գտնելու այն ամենահարմար ժամանակաշրջանը, երբ որ կլուծված կլինեն հարցերը գերիների հետ կապված, հայտնաբերված կլինեն գերիները բոլոր, վերադարձած կլինեն Հայաստան, սահմանների հետ կապված հարցերը կլուծվեն, և մարդիկ հնարավորություն կունենան հանդարտ որոշում կայացնել, քաղաքական ուժերը լսելի կլինեն բոլորի համար, և քաղաքացին արդեն իր ուժը և դերը վերգտած քաղաքացու պատասխանատվությամբ որոշում կկայացնի իր և իր երեխայի ապագայի հետ կապված։ Տիկին Նազարյան, իսկ կարող եք ասել, ինչ ուժերի եք հրավիրել, որ ուժերին կոնկրետ, ու խորհրդարանականը պարզ է, Բարգավաճ Հայաստան, ՀՀԿ, մյուս պատգամավորները, որոնք անկախ են, բացի այդ խորհրդարանական ուժերից ում եք հրավիրել։ Հրավերը բաց է բոլոր քաղաքական ուժերի համար, ես համարում եմ, որ քաղաքականության մեջ խոսակցության հնարավորությունը բոլոր ուժերի համար երբեք չպետք է սպառված լինի, կառավարող ուժը չպետք է սահմանափակումներ դնի, շրջվի մեջքով կամ ականջները փակի, եթե հնչեն առաջարկներ, կարող են նաև հանրային առաջարկներ հնչեն, ցանկացած ուժի կողմից մենք անպայման կլսենք, եթե իհարկե այդ առաջարկը բխում է հանրային շահից և խելամիտ առաջարկ է, այնպես որ սահմանապակումներ չկան, հրավերը բաց է բոլորի համար։ Իսկ կոնկրետ ինչ քննարկումների մասին է խոսքի, ինչ պետք է քննարկեք, արտահերթ ընտրություններին առնչվող կոնկրետ ինչ հարցեր կան, գոնե դուք հիմա ունեք այդ օրակարգը մշակված։ Դուք արդեն ասացիք, ժամկետի մասին առաջի խոսակցությունը կարող է լինել ընտրական օրենսգրքի և այն պայմանների մտնոլորտի մասին, որ շատ անհրաժեշտ է ընտրություններ, ազատ արդար թափանցիկ ընտրություններ կազմակերպելու համար։ Քաղաքական ուժերը պետք է պայմանավորվեն, պայմանավորվածություն ձեռք բերեն միասին, որ ստեղծելու են այն մտնոլորտը, որ քաղաքացին կարողանա հանդարտ, հանգիստ որոշում կայացնել և բոլոր քաղաքական ուժերը լսելի լինեն։ Իսկ վարչապետի թեկնածության հարցը, այդպիսի հարց նախատեսվում է այս քննարկումներում, կարող է ասենք այն ուժերը, որոնք արտախորհրդարանական կամ խորհրդարանական, իրենք առաջարկեն, ասեն, համաձայնեք պայմանով, որ ասենք վարչապետը չդնի իր թեկնածությունը, կամ ասենք վարչապետը չվերընտրվի խորհրդարան, բայց իշխող ուժի կողմից չառաջադրվի որպես
Վարչապետ, այդպեսի պայման էլ կարող է հնչել, դուք ինչպես կվերաբերվեք այդ դեպքում? Ոչ մեկ չի կարող նման պայման դնել, ամեն քաղաքական ուժ ինքն է որոշում ինչ ցուցակով առաջադրվել եւ ով կլինի իր ցուցակի առաջին համարը։ Հիմա անդիմությունը, որ այս պահին պահանջ է դրել Վարչապետի հրաժարականի մասին, ասում է, թե իրենք համաձայն չեն արտահերտ ընտրությունների առաջարկին։ Գտնում են, որ Վարչապետը հենց հիմա պետք է հրաժարական տա, խորհրդարանը ընտրի իրենց թեկնածուին, իբրև վարչապետ, և ձևավորվի պրոֆեսիոնալների կառավարություն։ Ի դեպ, նույնպիսի պահանջներ է ներկայացնում նաև Հանրապետության նախագահը։ Ինչպես եք մեկնաբանում այդ հարցին? Արդեն անդրադարձել ենք հրաժարական, վարչապետի հրաժարականի պահանջը մենք ողջամիտ չենք համարում, անհնար է այդ պահանջը իրականացնել, բայց դրա փոխարեն մենք առաջարկում ենք արտահերտ ընտրություններ, և մեզ համար համենայն դեպս կարելի է, արդեն բացատրությունը տվել ենք, թե ինչու են նրանք պահանջում հրաժարական և չեն պահանջում արտահերտ ընտրություններ։ Պատասխանը շատ պարզ է, քանի որ հասկանում են, որ արդար, ազատ, թափանցիկ ընտրությունների միջոցով նրանք չեն կարող դառնալ կառավարող ուժ, և այս հրաժարականի պահանջի միջոցով ընդամենը ձգտում են իրագործել իշխանության զավթման իրենց ծրագիրը, որը ասացի անհնար է, որ իրականություն լինի։ Տիկին Նազարյան, բայց մյուս կողմից էլ իրենք են ասում, որ վարչապետը կարող է նման քայլերի գնալ, այսինքն կեղծել, բայց եթե ընդունենք, որ նման բան չի կարող լինել, վարչապետը ասում է, որ ինքը երբևէ չի կարող մասնակից լինել ընտրակեղծ արարության, որ իր իշխանությունների օրոք երբեք չեն եղել նման բան, և իսկապես ամեն ինչ մաքուր ընտրություններով է եղել։ Հիմա բայց կա նաև մյուս տարբերակը, որ վարչապետը և ընդհանրապես գործող իշխանությունները կարող են գործադրել այսպես կոչված վարչական լծակը, ադմինիստրատիվ լծակը, որ գիտենք, որ շուրջ հանրապետության գրեթե 30%-ը այս կամ այն կերպ զբաղված է հանրային ոլորտում, նրանց ընտանիքները և այլն, և սա բավական մեծ թիվ է, և բոլոր իշխանությունների կողմից այս ադմինիստրատիվ լծակը գործադրվել է, ընդ որում ոչ միայն, ասենք, քվեարկության ընթացքում, այլ նաև մինչ այդ, նաև տարբեր, ասենք թե, մարզպետներ և այլն, նրանք նույնպես լծվում են այդ ընտրություններում գործող ուժի վերարտադրության գործին։ Ինչ կարող եք ասել այդ մասին, ինչպես կարող եք դուք բացառել ադմինիստրատիվ, ինչպես կարող եք երաշխավորել հիմա խոստանալ անդիմությանը, որ ադմինիստրատիվ լծակը չի գործադրվի։ Նախ, ովքեր են ասում, որ մենք հնարավոր է կեղծենք ընտրությունները, հիշենք, ովքեր են ասում, այն քաղաքական ուժերը, որոնք հավաքված են այդ 17-ի խմբում, և հանրությանը հայտնեն որպես տարիներով ընտրակաշարք բաժանող և ընտրակեղծ արարություն անող։ Իրանք մեզ ասում են, որ մենք հնարավոր է կեղծենք ընտրությունները։ Ինձ համար տարօրինակ է, որ ես հիմա պետք է արդարանա մի բանի համար, որ երբեք չեն կարել։ Խնդրում եմ հիշեք, որ 2018 թվականին մենք պարտվել ենք դիմ ընտրություններում, Աբովյան և Կապան համայնքներում, եթե կեղծող էինք, կեղծեինք, չէ՞։ Եթե վարչական ռեսուրս պիտի գործադրողենք, գործադրեինք։ Ինչու մենք որոշեցինք դա չանել։ Եթե մենք հիմա համարում ենք, որ խաթարված է հանրային վստահությունը, ինչ եք կարծում, կարող ենք մտածել, որ կեղծիքներով կարող ենք վերականգնել հանրային վստահությունը, թե մտածում ենք, որ կկեղծենք, բայց ոչ մեկ չի իմանա կեղծիքների մասին, հնարավոր է այս դարում կեղծիքներ անել և դա թաքցնել։ Երբ որ Եռակողմ հայտարարությունը հրապարակվեց, մենք ինքներս մեր խմբակցությունում, ինքներս մեզ էինք հարցադրում, արդյոք հանրությունը ուզում է, որ մենք շարունակենք կառավարումը, և այս պատասխանը փնտրելու ցանկությունն է մեզ մղել սկսել խոսակցություն արտահերտ ընտրությունների մասին։ Մենք ինքներս ենք ուզում հանրությանը հարցնենք, ուզում եք շարունակենք, թե չեք ուզում շարունակենք։ Մենք ինքներս ենք փնտրում ժողովրդի կողմից համաձայնություն ու համագործակցություն, այս պայմաններում ինչպես եք պատկերացնում, կեղծիքներով պիտի այդ վստահությունը ձեռք բերենք նորովի։
Այսինքն ես լավ չեմ հասկանում էլի ինչու են նման, այսինքն խոսում են խոսելու համար։ Մեր ցանկությունը այն է, իրենցից ոչ մեկ չի ուզում ժողովրդին հարցնել ժողովրդի կարծիք, այդ միայն մենք ենք այդ հարցը տալի ժողովրդին։ Ուզում եք շարունակենք, թե չեք ուզում։ Տիկին Նազարյան, այո, ես Հայաստանը ընտրել է ժողովրդավարության ուղին եւ այո, իշխանապողության միակ ձևը պետք է լինի ուրեմն ընտրությունները, ուրիշ ժողովրդավարությունը այլ մեխանիզմ չգիտի։ Եվ բոլոր այդ կոչերը պետք է տեղավորվեն հենց այս ժողովրդավարական չափանիշների շրջանակում, այսինքն եթե ուզում են իշխանապողություն, ապա իրենք նույնպես պետք է մասնակից լինեն ընտրական գործընթացներին, դա միանշանակ է, բայց նրանց նաև կան մարդիկ, որոնք չեն մասնակցում ոչ ցույցերի, ոչ մի, բայց նրանք դժգոհ են կոնկրետ ձեզնից, կոնկրետ վարչապետից, ոմանք ուրեմն կարծում են, որ այնուամենայնիվ կարելի էր այս պատերազմը կանգնեցնել շատ ավելի վաղ եւ խուսափել շատ ավելի այդպես քիչ զոհերով ավարտել այս պատերազմը։ Դուք ձեր խմբակցությունում ընդհանրապես նման հարցեր, քննադատական, ասենք դիտողություններ վարչապետին հասցեագրել եք, թե ոչ։ Ի վերջո դուք էլ ժողովրդավարական կուսակցության, ժողովրդավարական երկրի, ժողովրդավարական խորհրդարանի, ժողովրդավարական ամենամեծ խմբակցությունն եք, իշխող ուժն եք, այ դուք ինքներդ ձեր մեջ ժողովրդավարական մշակույթ ձևավորել եք, ունեք։ Այդ հարցերը մենք տալիս ենք եւ ինքներս մեզ եւ վարչապետին։ Այդ հարցերի պատասխանները կարծում եմ պետք է նաեւ հանրայնորեն հնչեն եւ դրա համար կարծում եմ պետք է ստեղծվի հանձնաժողով, որը պետք է քննի այդ այս տարիների ընթացքում տեղի ունեցած բանակցությունների ընթացքը եւ նաեւ պատերազմի ընթացքը, եւ այդ հանձնաժողովը պետք է բոլոր հարցերին պատասխաններ տան, այսինքն դա բավականին ծավալուն աշխատանք է, որը պետք է արվի, եւ դուք ասացիք, որ քաղաքացիական դժգոհ քաղաքացիներ, հենց ես իմ խոսքի սկզբում էլ ասացի, որ այո, մենք գիտակցում ենք, որ կան մարդիկ, որոնք այլևս չեն ուզում, որ մենք կառավարող ուժ լինել, եւ մենք ուզում ենք տալ մարդկանց այդ հնարավորությունը, որպեսզի նրանք կատարեն ընտրություն։ Ես շատ հույսով եմ, որ նրանք կգտնեն իրենց ընտրության համար արժանի թեկնածուներ, բայց միևնույն ժամանակ մենք էլ ենք առաջադրվելու եւ մենք էլ ասելիք ունենք հանրությանը։ Կարծում եմ, որ մենք առավելապես հանրության հետ խոսելու ենք ապագայի մասին, խոսելու ենք մեր սկսած անելիքների մասին, որոնք կիսատ են մնացել եւ որոնք պետք է ուզում ենք շարունակել, խոսելու ենք նաեւ, բարձրաձայնելու ենք սխալների մասին, ընդունելու ենք մեր սխալները, հնարավոր ուղումների մասին ենք խոսելու, բայց առաջիկա ընտրությունների ժամանակ կարծում եմ, որ հանրության հետ մենք առավելապես պիտի խոսենք ապագայի մասին։ Տիկին Նազարյան, հիմա կարծեք թե ձեր խմբակցությունում կա մի տեսակ վստահություն, որ արտահերտ ընտրություններ եթե լինեն, դուք կրկին ամենախոշոր, ուրեմն ամենաշատ ձայները կստանաք, նույնիսկ ակնարկներ կան, որ դուք անց եք կացրել այսպես ներքին հարցում կամ մի այլ հարցում, որը ձեզ մատչելի է, որի արդյունքները եւ որը ցույց է տալիս, որ վարչապետը բավական մեծ աջակցություն ունի, այ ինչ կարող եք այդ մասին խոսել, բայց մյուս կողմից նաև չեք բացառում արդյոք, որ կա այսպես կոչված լրող, լուր մեծամասնություն կարող է լինել, կամ լուր մի ընտրազանգված, որը իսկապես դժգոհ է, բայց սիրտ չունի դուրս գալու բողոքի ակցիաների մասնակցելու, որտեղ կարծում է, որ պատեհ չէ հիմա դուրս գալ եւ իշխանապողություն պահանջել Փաշինյանի հրաժարականը, երբ դեռ գերիներ կան, երբ դեռ մարդիկ չեն գտել իրենց հարազատների դիակները, երբ երկիրը ծանր վիճակում է, երբ Արցախում ամեն ինչ քանդու քարափ է եղել, այ ինչ կասեք այս մասին։ Դուք խոսեցիք հարցումների մասին, հարցումների արդյունքները թող ներկայացնեն
այն կազմակերպությունները, որոնք անցկացրել են հարցումները, ես չէի ուզի դրանց հղում անել, ես երբեք չեմ զբաղվել կանխատեսումներով, թե ինչպիսի արդյունքներ կլինեն ընտրությունների ժամանակ, միշտ ասել եմ, որ կորոշի ժողովուրդը։ Մեր պարտավորությունն է տալ ընտրության հնարավորություն, ժողովրդի քաղաքացիական պարտավորությունն է կատարել ընտրություն։ Ինչպես կորոշի, այդպես էլ կլինի։ Հիմա իբրև փոխոսնակ, այ ինչպես է գնահատում իրավիճակը ազգային ժողովում։ Առնվազն մեկ խմբակցություն ընդհանրապես բոյկոտում էր նիստերը, մյուս ընդդիմադիր խմբակցությունը դեմ է ձեր ցանկացած առաջարկին ու թեև չի միանում փողոցային ցույցերին, նույնպես պահանջում է Վարչապետի հրաժարականը, ընդ որում առաջարկում է Նիկոլ Փաշինյանի փոխարեն իրեն ընտրել Վարչապետը։ Խոսքը Էդմոն Մարուկյանի մասին է, Լուսավոր Հայաստան խմբակցության մասին է։ Նախ, չեք կարծում, որ այս պահին նաև խորհրդարանական ճգնաժամ է սկսվել։ Արտահերթ ընտրությունների վերաբերյալ քննարկումների հրավերը վերաբերում է նաև այդ քաղաքական ուժերին, և առնվազն տարօրինակ կլինի, եթե նրանք այնուամենայնիվ շարունակեն պնդել իրենց պահանջը հրաժարականի վերաբերյալ և չմասնակցեն արտահերթ ընտրությունների հարցով քննարկումներին։ Ես այդ դեպքում պետք է կարծեմ, որ օրինակ Լուսավոր Հայաստան խմբակցությունը ուզում է հրաժարական, որովհետև հասկանում է, որ Ազատ արդար թափանցիկ ընտրությունների ժամանակ չի կարողանա ստանալ այնքան ձայն, այնքան մանդատ, որքան ունի հիմա։ Նույնը Բարգավաճ Հայաստան խմբակցությունը պես հասկանում է, որ արդար Ազատ ընտրությունների ժամանակ չի ստանա այնքան մանդատ, որքան ունի հիմա։ Մենք գիտենք, որ նրանց մանդատները բոնուսով ավելացել են, քանի որ կառավարող ուժը շատ բարձր, շատ ձայներ է հավաքել 2018 թվականի ընտրությունների ժամանակ։ Եվ ես ուրիշ բացատրություն չունեմ, թե ինչու են իրանք այնուամենայնիվ հրաժարվում արտահերթ ընտրությունների հնարավորությունից, եթե վստահ են, որ ունեն հանրային աջակցություն, ինչու չեն համաձայնվում խոսել արտահերթ ընտրությունների մասին և շարունակում են պնդել հրաժարականի պահանջը, որը ոչ մի տեղ տանող պահանջ է, ոչ մի տեղ տանող առաջարկ է։ Տիկին Նազարյան, բայց այնուամենայնիվ հարցս նաև այն մասին է, որ խորհրդարանը պաստորեն ճգնաժամային իրավիճակ է տիրում։ Նման դեպքերում, օրինակ արտասահմանում, շատ երկրներում ժողովրդավարական նման ճգնաժամերի դեպքում ինչ-որ մի բան են փորձում անել, կամ արտահերթ ընտրություններ են նշանակում, կամ որևէ այլ լուծում են գտնում։ Հիմա դուք ինչպես եք պատրաստում դուրս գալ այս վիրուսից։ Շատ լավ, ես կարծում եմ, մեր կողմից քայլը արված է։ Մեր կողմից քայլը արված է, և ես ասացի, որ քաղաքականության մեջ ոչ մի խոսակցության հնարավորություն սպառված չէ։ Խնդրեմ, թող գան, և մենք միասին քննարկենք այդ հարցերը։ Իրանք են փակուղու առաջ իրենք իրենց կանգնեցրել։ Իսկ եթե նրանք հրաժարվեն ընդհանրապես մասնակցել ընտրություններին, այդ դեպքում ստացվում է, որ ընդդիմությունը բոյկոտում է ընտրությունները, և այդտեղ լեգիտիմության խնդիր կարող է առաջանալ։ Ինչ է կարծում այդ դեպքում։ Ես կարծում եմ, որ ժամանակն է, որ քաղաքական դաշտում հայտնվեն այլ դերակատարներ, որոնք ավելի պատասխանատու կվերաբերվեն հանրությանը և հանրության ասաց խոսքերին։ Տիկին Նազարյան, իսկ ում եք տեսնում այդպիսի ուժերը, երբ նշում են։ Ինչ կարող տեսնել և նշանակել ընդդիմադիրներ, տարբեր քաղաքական կուսակցություններ և քաղաքական ուժեր։ Քաղաքական դաշտը ազատ է, յուրաքանչյուրը կարող է հայտ ներկայացնել ընդդիմություն կամ կառավարող ուժ լինելու համար։ Ես չէ, որ պետք է, մենք չէ, որ պետք է համոզենք Լուսավոր Հայաստանին կամ Բարգավաճ Հայաստանին կամ մյուսներին մասնակցել ընտրությունների մասին խոսակցություններին, նրանք պիտի շահագրգռված լինեն մասնակցելու, ես այդպես եմ պատկերացնում, եթե չեն մասնակցում, իրենց գործն է։ Տիկին Նազարյան, հիմա քաղաքական դաշտը խիստ բևեռացած է, և ատելությունն ու թշնամանքը անցել են բոլոր սահմանները, կոչեր են հնչում նույնիսկ Վարչապետին բռնի ուժով հեռացնելու մասին, բռնության կոչերն արդեն դարձել են սովորական բան, և երբ իրավապահ մարմինները գործեր են հարուցում, այդպիսի կոչեր անողների նկատմամբ,
եւ պահանջում ձերբակալել նրանց դատարանը մերժում է ձերբակալություն իբրև խափանման միջոց ընտրելու ցանկացած միջնորդություն։ Այ ի՞նչ է կատարում։ Կարելի ասել, որ դատական մարմինները նույնպես լրել են, ապստամբում են գործադիր իշխանության դեմ։ Կա նման կարծիք, ես չեմ կարող հակառակը պնդել, մենք էլ ենք ընդունում այդ խնդիրները դատական համակարգում, որ կա, եւ միևնույն ժամանակ ուզում եմ ասել, որ եթե կալանք չի կիրառվում, այնուամենայնիվ քրեական գործերը մնում են եւ դատավարություններ լինելու են։ Հիմա նաեւ խոսենք ձեր եւ տիկին Նայրա Զորաբյանի միջև սկսված այդ վեճը, որ հերակա վեճը, նա ձեզ մեղադրում է, թե դուք մի տեսանյութ եք տեղադրել ձեր Facebook-յան էջում, որտեղ նրան հայհոյում են սեռական բնույթի խոսքերով, ճիշտ է ասում, ու ասում է նաև, որ դուք հետո հեռացրել եք այդ տեղադրումը, ինչ կարող եք ասել այս մասին։ Հավանաբար Տիկին Զորաբյանը հիշատակում է մի տեսանյութ, որը հրապարակել են զինվորականները այն օրը, երբ մի խումբ հանցագործներ հարձակվեցին Արարատ Միրզոյանի, ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի վրա եւ ներխուժեցին ազգային ժողով եւ կառավարություն։ Այդ տեսանյութերում զինվորականները իրենց գուցե կոշտ խոսքն են ասում այդ մարդկանց, այդ հանցագործներին, եւ ասելով, որ դա չէ տղամարդկությունը, եթե այդքան համարձակ եք եւ ուժեղ եք, եկեք սահմանին տեր կանգնեք, եւ ես կարծում եմ, որ նրանց խոսքը այդ պահին, թեև ընդունում եմ, որ որոշակի կոպիտ արտահայտություններով, հանդերձ շատ տեղին էր, որովհետև շատ սթափեցնող էր, եւ կարծում եմ, որ հենց այդ խոսքը կանգնեցրեց հետագա քաղաքացիական բախումները։ Ինչ վերաբերում է Տիկին Զոհրաբյանին, ապա դուք նաև գիտեք, որ ինքայլը խմբակցությունը երկու շաբթի ազգային ժողովին առաջարկելու է դադարեցնել Տիկին Զոհրաբյանի լիազորությունները որպես ազգային ժողովի մարդու իրավունքների եւ հանրային հարցերի հանձնաժողովի նախագահ, նախագահի լիազորությունները։ Ինչու եք ուզում ներառնել։ Քանի որ կարծում ենք, որ Տիկին Զոհրաբյանը անցել է այն գիծը, կարմիր գիծը, եւ շարունակաբար ականջ ծակելու աստիճան, հետևողաբար, հետևողականորեն նսեմացրել է մարդու տարբեր անհատների իրավունքները եւ հանրային ընդհանրական իրավունքները, վերջին նրա արտահայտությունը հրապարակից եւ գրառումը բոլորին հայտնի է, եւ մենք կարծում ենք, որ Նայրա Զորաբյանը եւ մարդու իրավունքները անհամատեղելի են, եւ այդ Տիկին Նազարյան, եթե կարող եք ասեք, որովհետեւ մենք հիմա կարող ենք մեր հեռուստադիտողների շատերը չգիտեն։ Դե Տիկին Զորաբյանը նախ նախապատմությունը ասեմ, ուրեմն հրապարակում հավաքված այդ խումբը պահանջելով Վարչապետի հրաժարականը, ինչ որ պահի հասկացավ, որ հանրային ճնշման միջոցով հնարավոր չէ դրան հասնել։ Եվ անասելի կատաղություն զգաց դրա պատճառով, ընդհուպ մինչև այն, որ սկսեց վիրավորել հանրությանը, ասելով, որ հանրությունը ժեխ է եւ պետք է բռնի ուժով կրթել, խելքի բերել այդ մարդկանց, քանի որ նրանք այդ գրագիտության մակարդակով իզորու չեն ձևավորել հանրային իշխանություններ։ Սա ուղղակի անընդունելի է, եւ այս արտահայտությունը, որ նա արել է, չի կարող ներվել մեր կողմից, որովհետեւ մենք կարծում ենք, որ չի կարող մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահը պաշտոնավարել այսպիսի մտայնություններ ունենալով։ Տիկին Նազարյան, նայել հակադարձում է ձեզ, ասելով, թե ձեր ղեկավարը բազմաթիվ վիրավորանքներ է հասցեագրել ընդդիմության հասցեին, ասելով
ասֆալտին կփռեմ եւ այլ նման հայտարարություններ, վնգստացողներ եւ այլն, այսպեսի նա վկայաբերում է Վարչապետի որոշ մեկնաբանություններ եւ այ դրան ինչ կասեք, ասում է այդ դեպքում դուք եք ձեր ղեկավարին հանեք պաշտոնից։ Վարչապետի այդ ասացները վերաբերել են կոնկրետ խմբերին, կոնկրետ մարդկանց խմբերին, որոնց արարքների մեջ եղել են հանցագործություններ։ Խոսքը վերաբերել է այդ մարդկանց, իսկ Տիկին Զոհրաբյանի ասածը վերաբերել է հանրությանը, ընտրողներին, մեզ ընտրողներին, որոնք մեզ ձայն են տվել, եւ նա համարում է, որ իրանք իզորու չեն, չունեն գրագիտության այնպիսի մակարդակ, որպիսի ընտրություն կատարեն, եւ նրանց պետք է բռնի ուժով խելքի բերել։ Եվ Տիկին Նազարյան, եթե կարող եք վերջում նաեւ մեկ հարց, որը վերաբերում է Հայաստանի անվտանգությանը, Սյունիքում սյունեցիները դժգոհում են, ասում են, որ մենք փաստորեն հիմա վտանգված ենք մեզ զգում, քանի որ դարձել ենք անմիջական հարևան Ադրբեջանի, որը այս պահին շատ այդպես ռազմաշունչ մարտական գործողությունների արդյունքում ի վերջո իրեն այդպես այնքան էլ խաղաղ չի պահում եւ ոտնձգություններ կան Սյունիքում, մասնավորապես երկու գյուղերում նրանք ցանկանում են մի քանի տասնյակ տներ վերցնել ադրբեջանցիները, սա մի քիչ տարօրինակ է, կամ հետաքրքիր է, որ գյուղի մի մասն են վերցնում, մյուս մասը թողնում են, եւ նրանք ասում են, որ մենք հիմա վտանգված ենք մեզ զգում, եւ տեսնում ենք նաեւ, որ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարն է ասում, թե պետք է նաեւ երկրորդ ռազմաբազան բացել Սյունիքում, դուք ինչպես եք վերաբերվում այս հայտարարությանը, եւ կարծում եք, որ Վարչապետը կարող է ապահովել անվտանգությունը, կամ ինչպես ինքն է ասում Վարչապետը, Սյունիքը շատ ավելի անվտանգ է հիմա, խնդրեմ, բացատրեք։ Իհարկե հասկանալի է մարդկանց մտահոգություններն ու անհանգստությունները, քանի դեռ այս գործընթացը ճշգրտման եւ բանակցությունները տեղի են ունենում, նկատի ունեմ այդ սահմանի հետ կապված անվտանգության ապահովման, այդպիսի անհանգստություններ լինելու են։ Ես ճիշտ ասած անմիջականորեն, քանի որ ներգրավված չեմ այդ հարցերի լուծմանը, ոչ մի կոնկրետ բան չեմ կարողանալ ասել, ինքս եմ հետևում պաշտոնական աղբյուրների հայտարարություններին, որոնք ամեն իրավիճակի հետ կապված պարզաբանումներ են ներկայացնում։ Իսկ ինչպես եք վերաբերում Էդմոն Մարուկյանի հայտարարությանը, թե երկրորդ ռազմաբազան պետք է բացել Սյունիքում ռուսական։ Էդմոն Մարուկյանը, կարծում եմ, քանի որ Վարչապետի թեկնածու է առաջադրվել, այդ կերպ ուզում է շահել գուցե Ռուսաստանի ուշադրությունը կամ վստահությունը, քանի որ բոլորին հայտնի է, որ Լուսավոր Հայաստան խմբակցությունը առավելապես Հայաստանը տեսնում է որպես եվրոպական մոդելի երկիր, այդ մասին շատ է խոսվել, հատկապես ելք խմբակցության ծրագրային հարցերի քննարկումների ժամանակ, եւ հիմա կարծում եմ, որ Էդմոն Մարուկյանը մի այդպիսի ժեստ է ուզում անել, որը գուցե իրական խնդրի հետ ոչ մի առնչություն չունենա, այսինքն անվտանգությունը ապահովված լինի մեր ուժերով եւ նաեւ ռուս խաղապահների ուժերով, եւ նման երկրորդ բազայի անհրաժեշտություն չլինի, այս պահին գոնե ինձ համար տեսանելի չէ։ Տիկին Նազարյան, դուք կարծում եք, հավատում եք, որ ձեր խմբակցությունը եւ ձեր ուրեմն ուժերով ձևավորված կառավարությունը իզորու է կայունացնել իրավիճակը մինչև արտահերթ ընտրությունները, դուք ունեք այդ ռեսուրսները, կարծում եք, որ հանրությունը ուզում է դա ձեզնից։ Կարծում եմ, որ հանրությունը պահանջում է մեզանից կայունացնել իրավիճակը, եւ մեր բոլոր քայլերը ուղղված են դրան, արտահերթ ընտրությունների վերաբերյալ քննարկումներ անելու հրավերը այդ քայլերից մեկն է, իրավիճակը կայունացնելու, դա է, մենք այդ քայլերն ենք անում։ Բայց սովորաբար նման քննարկումները դա բաց է լինելու, թե փակ, Տիկին Նազարյան։
Ինչպես է լինելու։ Կարող են եւ փակ աշխատանքային հանդիպումներ եւ քննարկումներ լինեն, կարող իհարկե նաեւ պետք է հանրային քննարկումներ լինեն։ Չեմ պատկերացնում, որ արտահերտ ընտրությունների մասին քննարկումները հանրային չլինեն։ Դե ամեն հանրային նման ուրեմն քննարկում վերացվելու իշխանության քննադատության այդպես հավաքների եւ ես կասկածներ ունեմ, որ այդ քննարկումները կարող են այդպես կառուցողական հունով ընթանալ։ Ինչ կարող եք ասել դուք։ Գուցե հնարավոր չլինի մեղադրանքներից խուսափել քարոզարշավի ժամանակ, բայց ես ասացի, որ մենք առավելապես խոսելու ենք ապագայի մասին, մեր անելիքների եւ մեր սխալների մասին եւ հնարավոր ուղումների մասին, այդ դա մեր խոսակցությունն է լինելու հանրության հետ։ Ինչ կասեն մյուսները, ես չգիտեմ, համենայն դեպս մյուսների մասին խոսելու կարիք շատ չի լինում, իրենք իրենց հակակարոզիչներն են, ինչքան շատ են խոսում, այնքան շատ է հանրությունը հիասթափվում իրենցից։ Իսկ մինչև քարոշչությունը ես ասացի, որ ընտրությունների վերաբերյալ քննարկումները վերաբերելու են ժամկետին, պայմաններին, ընտրական օրենսգրքին, մթնոլորտին, որը շատ անհրաժեշտ է, որ բարենպաստ լինի ընտրություն կատարելու համար, մարդկանց համար։ Լավ, շատ շնորհակալություն Տիկին Նազարյան, շնորհակալ եմ ձեզ այս հարցազրույցի համար, հաջողություն եմ մաղթում ձեզ։ Հաջողություն։